Այն ժամանակ էլ էլի տենց կարող է էլի մտածել եմ, բայց չեմ բարձրաձայնել դրա մասին, որովհետև ակտիվ ծերացում այդ արտահայտությունը հիմա կոնկրետ մեր այս քննարկման մեջ չի տեղավորվում։ Գուցե իմաստ ունի այդ բառը փոխարինել ուրիշ բառով, այլ տերմին մտածել դրա համար, որովհետև հենց ծերություն արտահայտությունը ոնց որ սենց գալիս բախվում է քիչ առաջ մեր, որովհետև ծերությունը աշխատելու մասին չի, հանգստանալու մասին է, եւ այդ տրամաբանությունը կա, բայց ես առաջարկում եմ մտածենք այս մասին եւ եկեք բանի հասակի, հասակ, ճիշտ եմ, բոյ հասակ, ճիշտ եմ ասում, հա, հասակի այդ սահմանափակումն էլ հանենք, որովհետեւ իսկապես մարդու բան է, մարդը այդ չաղը ո՞նց է վնասազերծելու։ Հա՞։ Ո՞նց է վազելու բանի հանցագործի հետևից։ Ոնց է, թող մեկը բացատրի, ես ուղղակի չեմ ուզում, էլի բան անեմ, մեկ ասենք, տենց հիմա բոլոր փաստաթղթերով կա, որ իրանք բանի ֆիզիկական պատրաստության բաները անցել են, հա, եկեք հիմա բոլորով վեր կենանք գնանք։ Գնանք զինված ուժեր, գնանք ոստիկանություն, գնանք քրեակատարողական ծառայություն, էլ որտեղ կա, գնանք։ Գնանք տենանք քանի տոկոսի մասին թղթի գրածն է համապատասխանում իրականությանը։ Եվ խնդիրը էդ է։ Եվ բանը բոյով ըլնել դեռ չի նշանակում, որ բան ըլնել, այդքան ճարպկություն ունենալ, որ բան անել։ Այդ ամեն ինչը իրականացնել, էլ չեմ ասում, որ մարդը բնական էդ իրա բոյն է։ Հիմա էդ է։ Նկատի ունեմ, երբ որ մենք իրան ասում ենք հասակը չի համապատասխանում, այդտեղ body shaming-ի էլեմենտ կա, բայց երբ որ ասում ենք, գիտեք ինչ, զինվորական ծառայության մեջ եք, պետքա քաշի ստանդարտի մեջ լինեք եւ ֆիզիկական պատրաստության ստանդարտի մեջ լինեք, այդտեղ body shaming-ի ոչ մի բան չկա, ոչ մի էլեմենտ չկա։ Մեր պահանջն է, հիմա ուզում եք, շատ լավ, չեք ուզում, ոչ մեկ չի ասում, ուրեմն գնացեք ուրիշ կյանքով ապրեք, որը ձեզ ավելի հարմար է։ Սրա մասին է խոսքը։ Համեցեք։ Պարոն վարչապետ, լիովին կիսելով ձեր մտքերը, մի քանի դիտարկում եմ ուզում անել։ Ընդհանուր առմամբ մենք համապատասխան տարիքային խմբի անձանց մասով պիտի նաև նկատի ունենանք, որ մեր ընթացակարգերը անպայման չի, որ հանգեն միայն իրավապահ համակարգում տվյալ տարիքի անձանց աշխատանքի ներգրավմանը։ Սա առաջինը։ Երկրորդը այն է, որ նկատի ունեմ, որ մեր կառուցակարգերը կարող են թույլատրել կենսաթոշակային տարիքը լրացած անձին շարունակելու աշխատանքը, բայց պարտադիր չի, որ դա լինի անպայմանորեն բոլոր ծառայությունների համար բնութագրական բան, որովհետև նույն երբ որ խոսում ենք նաև հասակի, քաշի մասով որպես առերևույթ խտրական դրսևորում, իրավապահ համակարգի և հատուկ ծառայությունների դեպքում թույլատրելիության սահման կա որպես այդպիսին, հաշվի առնելով ծառայության առանձնահատկությունները, հասակին, քաշին կամ ծառայության ընդունելության կարգին որոշակի առանձնահատկություններ որպես այդպիսին վերապահել, բայց լրիվ համաձայն եմ, որ մենք մուտքի պահանջը պահպանում ենք, բայց հետագայում, երբ որ ծառայության մասին ենք խոսում ընթացքի, այդ պահանջները էսպես թե այնպես սկսում ենք փոփոխել կամ հարմարեցնել նրան, ինչին որ ուզում ենք։ Ասեմ, որ այս պահի դրությամբ մեր կրթական խողովակում դիտարկում ենք ֆիզիկական պատրաստականությունը որպես կրթության պարտադիր բաղադրիչ, որովհետև եթե տարեկան վերապատրաստման բաղադրիչներից մեկը նաև ֆիզիկական պատրաստականության վրա աշխատանքը չի կոնկրետ ծառայողի լինելու, թողնել իր, այսպես ասեմ, հայեցողության այս պրոցեսը կանոնակարգելու, կարծում եմ, այդքան էլ ճիշտ մոտեցում լինել չի կարող, որովհետև մենք ամեն դեպքում յուրաքանչյուր ծառայությանը բնորոշ որոշակի ֆիզիկական պատրաստականության առանձնահատկություններ ունենք, և ըստ այդմ մեր կրթահամալիրն է, որ պիտի կարողանա այս պրոցեսը կարգավորի։ Վերջին ամիսներին մենք նաև փոխել ենք օրենսդրական այս կարգավորումը ևս, որ 3 տարին մեկ անգամ վերապատրաստման փոխարեն պիտի տարեկան պարտադիր վերապատրաստում անցնենք, և այս պահի դրությամբ հենց մոդուլի մշակումն ենք իրականացնում, որպեսզի թե ֆիզիկական մասով և թե նաև բովանդակային բուն աշխատանքի մասով հասկանանք, ինչպես ենք նաև գրավիչ դարձնում տարեկան վերապատրաստումը կոնկրետ մեր ծառայողի համար, որովհետև տարիներ շարունակ այս վերապատրաստումները դիտարկվել են որպես բեռ աշխատանքից կտրվելու ինչ-որ մի պրոցես, որը սակայն ճիշտ հակառակ մոտեցումը պիտի ունենա։ Դե, որ այսքան խոսեցինք, նաև այդ թեմայի հետ կապված, նույն պարեկային ոստիկանությունը, երբ որ ձևավորվում էր, պարզ էր, բոլորը շատ բավականին տենց ինտենսիվ պարապմունքներ էին անցնում եւ այլն։ Հիմա պարեկային ոստիկանությունը ամբողջությամբ արդեն 2 տարուց ավել է, 3 տարուց ավել է կա, եւ ես չեմ ուզում թաքցնեմ, ժամանակ առ ժամանակ ներքին գործերի նախարարին ասում եմ, որ ես որոշակի անհանգստություն ունեմ, որովհետեւ արդեն տեսնում եմ, որ այդ մարզավիճակից արդեն դուրս ենք գալիս եւ դա պրոբլեմ է։ Եվ հիմա ձեր ասած վերապատրաստումն էլ շատ կարևոր է, թե իր իրականացման որակը, որովհետև հիմա էլ որ մենք նայենք, բոլոր ծառայություններում այդ բաները կան, ֆիզիկական պատրաստության ստուգումներ, կրակայինի ստուգումներ եւ այլն եւ այլն։ Հարցը այն է, իրականությունը ինչ է, իրականությունը, որովհետև այդ պրոբլեմը կա։ Պարոն Սարգսյան, ես ճիշտ եմ հիշում, որ մենք բանակում էլ պայմանագրային զինծառայության անցնելու տարիքի էլի 35 սահմանափակում ունենք։ Այո, ճիշտ այդպես, ունենք սահմանափակում։ Ինչի համար։ Էլի նույն պատմությունն է։ Էլի հասկանում եք, եթե էլի եմ ասում, եթե մենք անձի վիճակը, ֆունկցիոնալությունը գնահատելու օբյեկտիվ համակարգ ունենանք, բոլոր պրոբլեմները կլուծվի։ Այսինքն 40 տարեկան, 40 տարեկանը կարա լինի բան, մայոր, չէ՞, կարա լինի, մենք չենք արգելում, բայց չի կարա լինի պայմանագրային շարքային զինծառայող, ինչի՞ չի կարա լինի։ Եթե իր ֆիզիկական տվյալները բավարար են, ինչի՞ չի կարա լինի։ Ու հետա տարօրինակ է, որ մենք սրա մասին չենք բանանում, չենք խոսում։ Չնայած խոսում ենք, այնտեղ էլ ենք խոսում, բայց էլի շատ դժվար է այդ երկար կարծրացած բաների հետ։ Եկեք մտածենք, բանակում էլ այդ նույնը անենք։ Հիմա 40 տարեկան մարդ է, 45 տարեկան մարդ է, պայմանագրային զինծառայող, մանավանդ 5 տարով ենք, չէ՞, մենք պայմանագրերը կնքում։ Շնորհակալություն, մենք որոշակի փոփոխության արդեն ենթարկել ենք, բայց ձեզ էլ նամակներով գիտեմ, որ դիմում են, օրինակ, կին կար, որ 45-ը լրացել էր եւ տարիքի բերումով հնարավոր չէր ծառայության ընդունել։ Այո, նաև քաղաքացիներ կան, կանայք կան, որ դիմում են ոստիկանության համար էլ, բանակի համար էլ, ասում են, ասում եք, ասում ենք, գնում ենք տարիքը այդպես իրոք պարզ չի, պարզ չի։ Հիմա եթե ոստիկանության դեպքում պարզվել է, որ սա հնարավոր է, բանակի դեպքում ինչու հնարավոր չի։ Եկեք, եթե գնում ենք, արդեն իսկ արդեն կառավարությունը փաստորեն օրենսդրական նախաձեռնություն եկել հասել է կառավարության նիստ նշանակում է գնում ենք, եկեք բանակում էլ նույնը անենք։ Ստեղ խնդիր է, բայց նաև հասկանանք, որ այդտեղ ռիսկը բացում ենք, եւ այդ ռիսկը պետք է կառավարենք անձի ֆունկցիոնալության գնահատման օբյեկտիվ համակարգ ունենալը։ Դրանով մեր բոլոր հարցերը կլուծվեն։ Շատ լավ, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված։